Բարև հեռուստադիտող տող բարեկամներ, այսօրվա մեր ծրագրի ընթացքում խոսելու ենք Արցախում գիտելիքահենք տնտեսություն ունենալու անհրաժեշտությունից եւ ունեցած ներուժի մասին։ Աշխարհը գնում է դեպի գիտելիք եւ այնպիսի ոլորտը, ինչպիսին տնտեսությունը, չի կարող հետ մնալ նոր արարություններից ու նոր տեխնոլոգիաներից։ Հիմա արդեն գիտելիքի դարաշրջան է եւ այն երկրները, որոնք իրենց ուժերը կենտրոնացնում են գիտելիքի զարգացման վրա, զարգացման ճիշտ ուղղորդիչ են ընտրել։ Տնտեսության մրցունակության բարձրացումը, տնտեսական շարունակական աճի ապահովման հրամայականը եւ գիտելիքահենք տնտեսություն կառուցելու անհրաժեշտությունը Արցախում էլ առկա է։ Հասկանալու համար, թե ինչպիսի հնարավորություններ ունենք եւ ինչ հիմքեր կան ասելու, որ մեր երկրում եւս տնտեսությունը դրված է գիտելիքի հիմքի վրա, զրուցում ենք տնտեսագիտության տեխնացու Տիգրան Հակոբյանի հետ, ով ավելի քան 70 գիտական աշխատանքների հեղինակ է, աշխատել է տնտեսության մասնավոր հատվածում, այժմ պետական, միաժամանակ նաեւ դասախոսում է Արցախի պետական համալսարանում։ Ինչպես գիտենք, մարդկությունը մտել է գիտելիքների դարաշրջան, նոր դարաշրջան։ Այդ տարբեր հրապարակումներով տարբեր ձևերով է այն հնչում՝ թվային դարաշրջան, ոսկե դարաշրջան։ Իսկ դրա սոցիալ արդյունքների հետազոտության եւ ուսումնասիրման համար փաստորեն նաեւ տերմիններ են օգտագործում, որը կոչվում է, կարելի է անվանել գիտելիքի վրա հիմնված տնտեսություն կամ գիտելիքային տնտեսություն։ Այստեղ կարևորը էականը անվանումը չէ, այլ իմաստը, ինչ է նշանակում գիտելիքային տնտեսություն։ Ժամանակակից աշխարհում գործում են նոր միտումներ, որի առանցքը գիտելիքի վրա հիմնված տնտեսության ստեղծումն է։ Այսինքն, գիտելիքային փաստորեն մրցակցության համակենտրոնացումը գիտելիքի այդ ռեսուրսի պաշարն է, վերափոխումն է ուղված բաց տեխնոլոգիաներին եւ գիտելիքների հիման վրա ապրանքների եւ ծառայությունների ստեղծմանը։ Ներկայումս շատ պետություններ բուր ընկերպով զարգացնում են եւ ներդրումներ են կատարում թե գիտության վրա, թե կրթության, ասենք, ուղղությամբ, քանի որ հասկանալի ներկա պայմաններում ներկայումս աշխարհում արդեն մեծ նշանակություն է տրվում գիտությանը, քանի որ գիտության շնորհիվ հնարավոր է մեծ առաջընթաց ապահովել։ Մեր երկրում նույնպես սկսել են արդեն ուշադրություն դարձնել գիտությանը, ճիշտ է, դա նոր չէ, բայց կամաց-կամաց կան արդեն քայլեր։ Տիգրան Հակոբյանը կարծում է, որ Արցախում արդեն լուրջ տրամադրվածություն կա տնտեսական որոշակի ճյուղերում նոր արարության եւ գիտելիքի վրա հենվելու առումով։ Օրինակ, գյուղատնտեսության մեջ արդեն նոր մոտեցումներ են նախանշվում, ինչը վերլուծաբանի կարծիքով դրական արդյունքի հանգելու միտումներ ունի։ Առաջին քայլերից մեկը դա գյուղատնտեսության նոր հայեցակարգի մշակումն է, ներդրումն է, որն ինձ մեծ ծավալուն ծրագիր է ներկայացնում եւ որի ներդրումը իմ կարծիքով մեծ առաջընթաց կապահովի Արցախի տնտեսության համար, բայց կցանկանայի ուշադրություն դարձնել այն մի հանգամանքի վրա, որ գիտելիքային տնտեսության ստեղծելու համար նպատակով մարդիկ պետք է ոչ միայն տեղեկատվությունը գիտելիքային տնտեսության մասին կամ գիտելիքի մասին լոկ միայն փոխանցում կատարեն, այլ պետք է իմաստալից ձևով հասկանան, թե ինչ է գիտելիքը, քանի որ եւ այդ տեղեկատվությունը ճիշտ եւ արդյունավետ ձեւ օգտագործեն։ Որքանով է մեր տնտեսությունը մտահոգ գիտելիքի զարգացման եւ տնտեսական ոլորտում այն ներդնելու հարցով։ Արդեն վերջին տարիներին գործում է Արցախի գիտական կենտրոնը։ Պետությունն էլ բավականաչափ գումար է ուղղում այս օղակին վերջինիս կողմից նոր արարությունների ու գիտական նոր նվաճումների ակնկալիքով։ Մասնագետը, ով լավ է տեղյակ հատկացվող թվերից, իր գնահատականն է տալիս։ Պետք է գիտական ոլորտին ֆինանսավորում լինի, համապատասխան ֆինանսավորում լինի։ Մի քանի թիվ կցանկանային նշել։ Արցախի Հանրապետությունում հիմնականում գիտությամբ կամ գիտական ոլորտին առնչվող կազմակերպությունը, թե ասենք, դա Արցախում գործող բարձրագույն ուսումնական հաստատություններն են, եւ իհարկե Արցախի գիտական կենտրոնը։ Կրթության գիտության նախարարությունն էլ իր համապատասխան միջոցառումներով է մասնակցում գիտության զարգացմանը կամ ֆինանսավորումը հատկացնում, բայց հիմնականը իհարկե Արցախի գիտական կենտրոնն է։ Արցախի գիտական կենտրոնը հիմնականում ֆինանսավորվում է, ուրեմն, Արցախի հանրապետության բյուջետային միջոցների հաշվին, կան ծրագրեր, որոնք նաև համատեղ ֆինանսավորում են Հայաստանի հանրապետության գիտության պետական կոմիտեի կողմից։ 2011 թվականին Արցախի հանրապետության բյուջետային միջոցների հաշվին ֆինանսավորվել է մոտ 17 միլիոն դրամ, 2012 թվականին մոտ 20.5 միլիոն դրամ եւ համապատասխանաբար իրականացվել է 5 եւ 8 գիտական թեմաներ։ 2013 թվականին մոտ 20.7 միլիոն դրամի շրջանակներում է կատարվել այդ հետազոտությունները։ Ընդհանրապես աշխարհում, որպեսզի որոշեն, թե գիտությունը կամ գիտական ոլորտին ինչ հատկացումներ է լինում,
Հիմնականում դա համատում են համախառն ներքին արդյունքի հետ, ինչ տոկոս է գազում, ուղղակի ես կգնում եմ, որ ճիշտ չէ այս պահին նույնիսկ այդ տոկոսը ներկայացնել Արցախի Հանրապետությունում, որտեղ դա ոչ թե քիչ է, շատ շնչին տոկոս է գազում, հարցն այստեղ տոկոսը չի։ Եթե մենք մի երկու թիվ ձեզ ներկայացնեմ, տեսեք 2014 թվականին մենք ունեցել ենք ավելի քան 188 միլիարդ համախառն ներքին արդյունք, 2015-ին ավելի քան 209 միլիարդ դրամի համախառն ներքին արդյունք, 2016 թվականին մենք ունեցել ենք 9.2% տնտեսական աճ, ավելի քան 229 միլիարդի համախառն ներքին արդյունք, եւ այդ պարագայում ֆինանսավորվել է ընդամենը ավելի քան մոտավորապես 32.3 միլիոն դրամի, 17 թվականին ունեցել ենք 15.6% աճ, ասենք աճը արդեն կա այստեղ որպես տնտեսական աճի, համախառն ներքին արդյունքի պարագայում դեպքում են 272.1 միլիարդ դրամի համախառն ներքին արդյունք, բայց ֆինանսավորումը կազմել է մոտ 31.8 միլիոն դրամ։ Արցախում գիտական կենտրոն ունենալը մեծ պահանջ է, յուրաքանչյուր երկրում հենց գիտական կենտրոններն են աջակցում գիտության տարբեր ճյուղերով զբաղվող գիտնականներին։ Զրուցում են Գայանե Մարքարյանի հետ, որպեսզի պարզենք, թե Արցախի գիտական կենտրոնի աշխատանքները որքանով են արդյունավետ գիտական նոր նվաճումների գնացող երիտասարդների համար։ Գիտական կենտրոնի օգնությունը կայանում է նրանում, որ նրանց ծառայությունները տարբեր են, օրինակ գիտական ծրագրեր, թեմաներ են, հայտամրցույթներ են հայտարարում, ամենամյա մրցույթներ են հայտարարում, որոնց կարող են այդ հայտարությունները իրականացնել նաև կրթության, գիտության, սպորտի նախարարությունը, այսինքն համատեղ է իրականացվում, նախարարությունը հայտարությունը տալիս է, իսկ ընթացիկ աշխատանքները կարգավորում է գիտական կենտրոնը։ Ես որպես գիտական թեմայի ղեկավար կարող եմ ասել, որ նրանց աջակցությունը շատ մեծ է, եթե լինում են որևէ հարցեր, ցանկացած հարցերի պարզաբանում նրանք սիրով տրամադրում են։ Հետագա գործընթացին նույնպես նրանք շատ օգնում են, որովհետև այնտեղ աշխատանքները պայմանավորված են գործուղումների հետ, պետք է մեկնեն գործուղումներ, դաշտային ուսումնասիրությունները եւ այլն, չի լինում որևէ աշխատանք, որին գիտական կենտրոնը խոչընդոտի, այլ հակառակը միշտ աջակցում է ցանկացած հարցում։ Բացի այդ, գիտական կենտրոնը վերջին տարիներին շատ մեծ հաջողությունների է հասել եւ նրանք ունեն նյութատեխնիկական հարուստ բազա, այսինքն լաբորատորիաներ, որոնք որ կարող են օգտագործել նաեւ մեր համալսարանի ուսանողները, այսինքն ոչ միայն այն մարդիկ, ովքեր զբաղվում են զուտ գիտությամբ եւ գիտական կենտրոնի հետ համագործակցում են, այլ ցանկացած հետազոտող, հայցորդ, ասպիրանտ կամ մեկ այլ գիտահետազոտական աշխատանք իրականացնող անձ կարող է դիմել կենտրոնին եւ կատարել իր հետազոտությունը։ Իսկ եթե մենք ուզում ենք զարգացնենք մեր գիտական ասպարեզը եւ ունենալ այնտեղ հաջողություններ, բնականաբար մենք պետք է ունենանք այդ բազան, որտեղ որ պետք է մեր ուսումնասիրությունները իրականացվեն։ Երիտասարդ գիտնականը տեղին է համարում Արցախում գիտական ոլորտի հանդեպ ցանկալի մեծ ուշադրությունը։ Գործնական քայլեր կան, արդյունքներ նույնպես, բայց ժամանակն արագահոս է, ամենատարբեր տնտեսական ճյուղերում պետք է չհապաղել եւ պահանջներին համակայել նորարարություններ դնել։ Արցախի ամենակարևոր ճյուղը գյուղատնտեսությունն է եւ առաջին հերթին պետք է այնպես անել, որ գիտելիքը ոլորտի հենասյունը դառնա։ Երևի ուշացած երբեք ոչինչ չի լինում, կարևորը արդեն ճիշտ պահը պետք է հասունանա, գնահատականը պետք է ճիշտ տրվի, որ ի վերջո կարողանանք հասկանալ, որ մեր սկսած ամենասովորական հասարակյուղացու աշխատանքից մինչև արտադրական խոշոր աշխատանքները անհրաժեշտ է, որ գիտական հենքը այստեղ լինի։ Կոնկրետ կարող եմ ասել, օրինակ գյուղատնտեսության ոլորտում պետք է ամրապնդվի գյուղացի եւ գիտելիք այս կապի հեշտ, պարզ եւ նրանց հասանելի ձևով մատուցումը, որովհետեւ եթե մարդ գյուղացին եւ նույնիսկ արդեն խոշոր արտադրողը ցանկանում է որակյալ բերք ստանալ, այսինքն նա միշտ ձգտում է ծախսերը համապատասխանաբար քիչ ներդնել, բայց ստանալ բարձր եւ որակյալ բերք, այսօր մենք ունենք գյուղի հիմնադրամ, գյուղ հիմնադրամը, որը աջակցում է, տրամադրում է սերմացու, պարարտանյութեր եւ այլն, գյուղացին այս ամենը ձեռք է բերում, արտադրությունը սկսում է, սակայն անբարենպաստ պայմանների ազդեցության դեպքում բնականաբար մեր պայմաններն էլ խոնավ եւ տաք են եւ խիստ նպաստ տավոր են սնկային հիվանդությունների զարգացման համար։ Այդ հիվանդությունները զարգանում են եւ առաջանում է, դրանք կարող են լինել կամ համակարգային, կամ տեղային,
որոնք կախված ազդեցության բնույթից տալիս են տարբեր հետևանքներ, այսինքն կարող է բերքի մասնակի կորուստ լինի կամ էլ բերքի զգալի կորուստ լինի։ Այս դեպքում արդեն գյուղացին ստանալով մի կողմից աջակցություն, բայց չկատարելով գրագետ մշակում, ունենում է արդյունքում բերքի կորուստ։ Մինչդեռ այդ աշխատանքները իրար հետ համագործակցելով, փոխ համագործակցությամբ և ճիշտ իրականացնելով ագրոտեխնիկական միջոցառումները, նա կարող է հեշտությամբ արդեն իր աշխատանքում հմտանալ և ապահովել բարձրորակ բերք, որը որ կարևոր է և նրա ապրանքային արժեքը, կարևոր է և նրա որակական հատկանիշները։ Գայանե Մարկարյանը կենսաբանական գիտությունների թեկնածու է, դոցենտ, կենսաբանության բնագավառին վերաբերող 25 գիտական աշխատանքների հեղինակ է, 5 ուղեցույց և 2 գիրք ունի տպագրած։ Լավ է գիտակցում, որ գյուղատնտեսության ոլորտի հողագործության բնագավառում հատկապես բարձր գիտելիքները նույնպեսի եկամտաբերության և ցածր ծախսերի երաշխիքն են։ Կիրառական նշանակության բույսերի սնկային հիվանդությունների ուսումնասիրությունը գիտական աշխատանքի ծանրակշիռ թեման է։ Արդյունքներ կան, թեմայի ընտրությունը պատահական չէր։ Երևի ընտրությունը պայմանավորված է զուտ իմ մասնագիտական կարողություններով, որովհետև նախ ես ասպիրանտուրան սովորեցի և ավարտեցի զուտ սնկեր և բույսեր, այսինքն սնկաբանություն և բուսաբանություն մասնագիտությամբ, իսկ ցանկացած ծրագիր և թեմա իրականացնող ինքը պետք է գոնե մինիմալ գիտելիքներ ունենա այդ աշխատանքում որևէ հետազոտություններ իրականացնելու համար։ Բնականաբար այդ հետազոտությունների ժամանակ նաև մենք էլ ենք մեր գիտելիքները զարգացնում, այնպես չէ, որ այդ ամենի չի մասին տեղեկացված ենք եղել, և մենք մեր համագործակցությունը միշտ մշտապես պահում ենք Հայաստանի Հանրապետության համապատասխան մասնագետների հետ։ Առաջին ծրագիրը, որ մենք շահել ենք, դա եղել է դեղաբույսերի սնկային հիվանդությունների վերաբերյալ, և մենք սկսել ենք դեղաբույսերի սնկային հիվանդությունները այն հիմքով, որ դեղաբույսը օգտագործվում է որպես այն բուժշկական բուժական ազդեցություն ունենա, իսկ հիվանդ դեղաբույսը չի կարող այդ ազդեցությունը ունենա։ Հետագայում մենք մեր այդ ունեցած բոլոր արդյունքները, քանի որ սկսել ենք շրջաններում, շրջվարչակազմերում այդ ընդհանուր ժողովների ներկայացնել բնակչությանը, զգացել ենք, որ բնակչությանը չի հետաքրքրում դեղաբույսերը, այլ հետաքրքրում է գյուղատնտեսական նշանակության բույսերը։ Ճիշտ է, մեր գյուղատնտեսական նշանակության բույսերի մեծ մասը նաև տեղագործական նշանակություն ունեն, բայց մենք մեր ուղղվածությունը արդեն դրել ենք հաջորդ ծրագրում մշակովի բույսերի վրա։ Եվ սա հնարավորություն է տվել, որ մենք կարողանանք ունենալ տեսակային սնկերի բազա, որը որ արդեն զուտ նկարներով տալիս ենք մենք հողագործներին, գյուղացիներին, և գյուղացին պետք չի, որ մանրադիտակը ձեռքի տակ ունենա, ինքը հետազոտություն իրականացնի, այլ ուղղակի վիզուալ տեսնում է և տեսնում է նկարագրությունը։ Տալիս ենք, առաջարկում ենք նաև պայքարի միջոցառումներ, որը բնականաբար մենք չենք արել, որովհետև սա փորձ դաշտ պետք է ունենանք, և այլն և այլն, բայց ուսումնասիրել ենք տեսական գրականություն և կարողացել ենք նրանց տալ այդ առաջարկությունները։ Հետաքրքրվածությունը մեծ է գյուղացիների մոտ, նախկինում կար այն կարծիքը, որ մեր գյուղացին գրագետ չի, բայց ես չեմ համաձայնել այդ կարծիքի հետ, որովհետև ոչ թե նա գրագետ չէր, այլ անտեղյակ էր։ Կամաց-կամաց այդ տեղեկացվածությունը նրանց մոտ արդեն բերում է գրագիտության, որովհետև բերքը միայն ստանալը չի, բերքը նաև պետք է պահպանել, իսկ մեր գյուղացիները ստիպված իրենց ստացած բերքը արագ վաճառում են, որպեսզի պահեսներում դրանք չպտեն, իսկ պտելը դա առաջացնում է պտում հարուցող սունկը, որը ճիշտ մշակումը չի իրականացվում, այսինքն այդ բերքի կորուստը հետագա կարողանում են արդեն կանխել շատ պարզագույն մեթոդներով, որոնք մենք իրենց ասում ենք այդ ժողովների ժամանակ։ Գիտական թեման մշակվածը տեղեկատուներն էլ տպագրված, այսուհետ գյուղացին հեշտությամբ կարող է տարբերակել սնկային հիվանդությունները, որոնք բերքի կորստի հիմնական պատճառն են, թե ինչպես պայքարել, նույնպես ուղենշված է։ Գիտական խումբը հաճախակի է շրջակայում Արցախի շրջաներով և ուսուցողական ու տեղեկատվական հանդիպումներ ունենում բնակչության հետ։ Գիտելիքը պետք է հասանելի լինի ամենուր, կարծում է Գայանեն։ Հանդիպումներ ունեցել են Մարտունի, Մարտակերտի և Ասկերանի, նախատեսում են գալիք ամսվա մեջ հանդիպենք Հադրութի շրջանում, չենք հանդիպել մինչև այսօր, որովհետև հետաքրքրվածությունը չկար այնտեղ, մենք ներկայացրել էինք նյութերը էլեկտրոնային և այլն ամեն տեսքով, ինչպես որ գրքերը ուղեցույցները ունեինք, բայց զուտ ելույթի առումով մենք հանդես չենք եկել
այս անգամ արդեն նախատեսում ենք այնտեղ նույնպես իրավիճ ունենալ։ Եթե գիտական նվաճում կա, ապա առաջին հերթին դրանով պետք է շահագրգռված լինի տվյալ ոլորտի գերատեսչությունը։ Արդյոք գյուղատնտեսության նախարարությունը հետաքրքրված է ոլորտում առաջարկվող նոր մոտեցումներով։ Մենք սկզբնական շրջանում, երբ մեր աշխատանքները իրականացրել ենք, մեր աշխատանքների արդյունքում ստացած նյութերը տրամադրել ենք և գյուղնախարարությանը և բույսերի պաշտպանությանը։ Բույսերի պաշտպանության պողակը շատ հետաքրքրված էր և նրանք մշտապես ասել են, որ սիրով կստանան այդ ինֆորմացիան, անհրաժեշտության դեպքում մենք կապը պահում ենք իրանց հետ։ Գյուղնախարարությունը նույնպես տրամադրել ենք այդ աշխատանքները, բայց հաջորդ երրորդ արդեն ծրագիրը մենք որ ներկայացրել ենք, դա եղել է կիրառական նշանակության բույսերի հիվանդությունների մասին։ Կիրառական ասելով մենք արդեն դաշտը ավելի ենք նեղացրել, ասինքն մշակովի բույսերի մեջ է մտնում այդ կիրառական նշանակությունը, բայց քանի որ հետազոտության ժամանակ երբ դու տեսնում ես, որ հետազոտության դաշտը շատ մեծ է, այն պետք է ինչ որ նեղ փուլերով իրականացնենք։ Կոնկրետ մեր ծրագիրը արդեն երրորդ անգամ գրեթե նույն հիվանդությունների, ասինքն սնկային հիվանդությունների համար ենք ուսումնասիրություններն իրականացնում։ Արդեն այս անգամ մենք կունենանք ավարտուն փուլ և հաջորդ մրցույթներին չենք մասնակցի, որովհետև այսքանով մենք իրականացնելու ենք մեր հիմնական գերխնդիրը, լուծված ենք համարելու։ Գյուղնախարարությունը իր աջակցությունը տվել է, ասինքն տվել է դրական կարծիք, որ նրանք շահագրգռված են, որ այս աշխատանքը իրականացվի, բայց չեմ կարող ասել միանշանակ կողմեն, որովհետև նրանք հակված են գիտակցելու, որ գյուղացին չի կարող այդքան խորը գիտելիքներ, իսկ սրանք ոչ թե խորը գիտելիքներ են, այլ պարզապես գյուղացին մինչև այսօր դրանք չի լսել։ Եթե մենք մի քանի անգամ ասենք, բնականաբար նրանք այս ամեն ինչը կհիշեն և իրենց առօրյայում անպայման կօգտագործեն։ Իվերջո նաև բժշկության մեջ էլ է այդպես, մինչև ճիշտ ախտորոշումը չես տալիս, չես կարող ճիշտ ուժում իրականացնել։ Աշխարհի փորձն այնպիսին է, որ որևէ գիտական նորարարությամբ կարող են շահագրգռված լինել նաև մասնավորները, ասենք որևէ արտադրությամբ զբաղվող։ Մեր միջավայրում այս պրակտիկան դեռևս ակտիվ չէ։ Առայժմ գիտական խումբ դա շահագրգռված գիտելիքը համատարած դարձնելու համար։ Ի վերջո գիտական աշխատանքը մենք իրականացնում ենք, նաև մեզ ոչ միայն գյուղացուն է այն օգուտ բերում, այլ նաև օգուտ է բերում զուտ այդ թիմին, այն առումով, որ գիտական զարգացումներ ենք մենք արձանագրում, ունենում ենք գիտական հոդվածներ, գիտական աշխատանքներ, ընդգրկում ենք նաև ուսանողներ։ Բայց այդ հետաքրքրությունը մասնավոր մարդկանց կողմից, անհատձեռներեսների կողմից չէ, մենք նկատել ենք հիմնականում հանդիպումներից հետո, որովհետև այն մարդիկ, ովքեր որ արտադրությամբ են զբաղվում շահույթ ստանալու համար, այո, ասենք նրանք հենց գյուղատնտեսության մեջ են ավելի շատ իրենց աշխատանքները իրականացնում, նրանք վերցնում են արդեն մեր կոնտակտային համարները, յուրաքանչյուր խնդրի դեպքում մեզ հետ կապվում են, մենք հնարավորության սահմաններում հիմնականը արձագանքում ենք, որովհետև մենք ունենք ծրագրով նախատեսված այդ շրջայցերը, որ մեր զանգերին կարող ենք հանգիստ պատասխանել և խորհրդատվությունը տալ, նույնիսկ լինում են, որ մենք այդ ուղեցույցները, որ տպագրել ենք, 5 անուն ուղեցույց ենք տպագրել, 1200 օրինակ ընդհանուր, 800 օրինակը բաժանել ենք բոլոր վարչակազմերին։ Արդեն լինում են, որ նորից զանգում են, նորից մեզանից այդ ուղեցույցները ցանկանում են և մենք տրամադրում ենք հնարավորության դեպքում։ Իսկ մնացածներին էլեկտրոնային տարբերակով արդեն ավելի հեշտ է։ Կենսաբանական գիտությունների թեկնածուն մեջբերում է Արցախի գյուղնախարարության ձախողված մի ծրագիր, որտեղ պետական ներդրումները չեն արդարացվել, որովհետև բացակայել է գիտական մոտեցումը։ Ցանկացած աշխատանքում գիտելիքն է հենքը։ Մեկ օրինակ կարող եմ բերել, չնայած սա մի քիչ որոշ մարդկանց կարող է ոչ այնքան հաճելի լինի, բայց տարիներ առաջ, մոտ մի քանի տարի առաջ էր, որ թթենու տնկիներ էին ներմուծել մեր հանրապետության տարածք և բաժանել էին այդ տնկինները բոլոր մարդկանց, ասինքն շահագրգեր անձանց ցանկացող մարդկանց։ Այդ տնկինները մարդիկ վերցրել են, բավականին մեծ ծախսեր են արել իրենց այգիներ հիմնելու համար, տնկինները ցանել են և տնկինների խնամքը իրականացնելուց հետո հաջորդ տարում տնկինները մոտ 90%-ով, 80%-ով, կոնկրետ իմ իմացած օրինակի մասին եմ ես խոսում, այդ տնկինները չորացել են։ Պատճառներից մեկը այն է եղել, որ տնկինները չեն ունեցել համապատասխան արմատային համակարգ
իվերջո որպեսզի տնկին կպչողոնակությունը բարձր լինի, նորմալ լինի, այն նվազագույնը պետք է ունենա 30-ից 35 սանտիմետր արմատային համակարգ եւ համապատասխան սուբստրատ, որպեսզի կարողանա այդ բանում ճիշտ հարմարվի։ Հետագայում եղել է այնպես, որ նույնիսկ այն տնկինները, որոնք որ աճել են, ասինքն իվերջո լրիվ չեն չորացել, տեղերի են եղել, որոնք նաեւ աճել են, սրանք էլ բացահայտել են, որ այդ տնկինները պատվաստված չեն եղել։ Այստեղ գիտելիքի պակասն է, եթե լիներ համապատասխան մասնագետ, չէ, եւ այդ համապատասխան մասնագետը փորձագիտական հետազոտությունը իրականացներ, բնականաբար այդ տնկիները չեն լինի չպատվաստված, չեն լինի ոչ պիտանի, այսպես ասած, եւ արդյունքում դժվում է եւ հանրապետությունը, եւ գյուղացին, եւ շահում է միայն այն մարդը, որ այդ տնկիները իրացրել է։ Նման դեպքեր են տեղի ունեցել նաև Հայաստանի Հանրապետությունում, երբ տնկիններ են ներմուծվել համեմատաբար էժան գներով, բայց այդ տնկիները ունեցել են սնկային հիվանդություններ, եւ այդ հիվանդությունները տարածվել են արդեն Հանրապետության տարածքում։ Այսօր խաղողի ֆիլոքսերիա հիվանդությունը մեծ համաճարակ է առաջացրել Հայաստանի Հանրապետությունում, բայց նրա ճանապարհը ցույց է տալիս, որ տնկիների սխալ ներմուծման արդյունքում է այդ ամենը եղել։ Գիտելիքա հենք տնտեսությունից խոսելով չպիտի անտեսենք, որ գրագետ մասնագետ դառնում են առաջին հերթին դպրոցական ու ուսանողական նստարաններին։ Մայր բուհի գիտական ներուժի մասին զրուցակիցս բարձր կարծիք ունի։ Տնտեսության համար պիտանի մասնագետներ մենք վաղը կարող ենք ունենալ։ Ասել է, թե գիտակցումը, որ միայն գիտելիքով է կարելի լավ մասնագետ դառնալ, գնալով աճումը։ Մենք ունենք էլեկտրոնային այնքան մեծ բազա, որ յուրաքանչյուր մարդ, այդ ժամանակ մեզ ոչ մեկին դա հասանելի չէր, բայց հիմա յուրաքանչյուր ուսանող կարող է իր հնարավորությունները այնքան լայն են, որ ցանկացած ոլորտում կարող է խորանալ։ Աշխատանքները իրականացվում են, բոլորը ակտիվներ գրաված են գիտական աշխատանքների մեջ, իսկ նա, ով թերանում է, պարզապես կողքին նայելով, ինձ թվում է, պարտավորված է զգում այդ թերացումները վերացնելու համար։ Աշխարհաքաղաքական բարդ խնդիրներ ունեցող Արցախի համար գիտության զարգացումը կենսակարևոր նշանակություն ունի։ Մենք պետք է վերափոխվենք գիտելիքի հասարակության, ասում է Տիգրան Հակոբյանը։ Գիտությունը զարգացնելու համար, գիտությանը հասնելու համար իհարկե առաջին հերթին պետք է կրթվել եւ կրթվել անընդհատ։ Կրթության որակը բարձրացում է, ինչքան կրթության որակը բարձրանում, իհարկե տվյալ պետության համար տնտեսությունը զարգացնելը հեշտ է լինում եւ կարճ արագ տեմպերով է հնարավորնում զարգացնել։ Ներկայումս որոշակի միջոցառումներ կատարվում են իհարկե պետության կողմից, արդեն արձանագրած արդյունքներ կան։ Գիտական ներուժը գնահատելու համար կարող ենք ասել, որ ունենք բավականաչափ ներուժ, որպեսզի այդ մասնագետները իրենց ներուժը ներդնեն իրենց հայրենիքում, իրենց երկրում, եւ հնարավոր լինի գիտության ոլորտը բարձրացնել եւ գիտության հաշվին ստեղծել մի այնպիսի տնտեսություն, որտեղ կկիրառվի բարձր տեխնոլոգիաներ, մարդկային կապիտալը շատ բարձր կլինի, որպեսզի հետագայում հնարավորինս հասարակությունը վերածվի գիտելիքի հասարակության։ Մեր տնտեսությունը որքան ծախսատար է, այնքան գիտելիքի կարիք ունեցող, ուստի կարևոր է նաև պայմանների առկայությունը գիտելիքի զարգացման համար։ Հուսանք, որ դրանք էլ ավելի են բարելավելու եւ ամեն մի տնտեսական ոլորտում քիչ ծախսերով ու բարձր գիտելիքների շնորհիվ վաստակելու են զարգացած պետության համբավը։ Դե ինչ, այսպիսին էր մեր այսօրվա հաղորդումը, կհանդիպենք մեկ շաբաթ անց։